Ամենախիստ սահմանափակումները կարծում եմ, որ վերաբերվում են տեղեկատվության տարածմանը, խոսքը վերաբերվում է, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, բացառապես կորոնավիրուսի հետ կապված տեղեկությունների տարածմանը, մնացած որևէ այլ սահմանափակում, որևէ քննադատություն, որևէ մեղադրանք, որոնք կարող են կապված լինել կառավարության հետ, քաղաքական կյանքին վերաբերող որևէ սահմանափակում նախատեսված չի։ Նախատեսված է միայն կորոնավիրուսի հետ կապված զարգացումների վերաբերյալ տեղեկություններ տարածելուն, և այդ տեղեկությունները պետք է համապատասխանեն պաշտոնական տեղեկություններին։ Ես հույս ունեմ, որ այս ընթացքում Հայաստանի բոլոր քաղաքացիները համոզվել են, որ կառավարությունը հնարավորինս րոպե առաջ, նույնիսկ ամենա դետալացված տարբերակով տեղեկությունները ներկայացնում է հանրությանը, և դա եղել է առաջին օրերից մեր ռազմավարությունը, Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացի չպետք է կասկած ունենա, որ կորոնավիրուսի հետ կապված կա որևէ տեղեկատվություն, որը ինքը պետք է իմանա և որ ընդհանրապես կարևոր է, և կառավարությունը հանկարծ որևէ ձևով խուսափի այդ տեղեկատվությունը հայտնելուց։ Իհարկե մի քանի հարցեր կան, որոնց նույնպես ես կցանկանայի անդրադառնալ, բայց ենթադրում եմ, դրանք ամենաշատ քննարկող հարցերն են, հույս ունեմ, որ պատգամավորները իրենց հարցերով կօգնեն, որ մենք թեման, մասնավորապես ինչքանով է հունվարի 30-ից այս կողմ կառավարության գործողությունները, ինչքանով են եղել արդարացված, ինչքանով են եղել ադեկվատ և ինչքանով են եղել արդյունավետ, որ այդ հարցերին մենք անդրադառնանք։ Ասեմ նաև, որ հանրային հավաքների սահմանափակումներ գոյություն ունեն այն հավաքների, որոնք ընդհանրապես հավաքները Հանրապետության ողջ տարածքով արգելվել են, և այն հավաքները, որոնք ենթադրաբար պիտի 20 մարդուց ավելի մասնակցություն ապահովեն այս պարագայում նույնպես սահմանափակվել են, և դրանք նույնպես կարգավորվեն պարետի որոշումներով։ Խոսքը վերաբերվում է հարսանիքներին, խնջույքներին, տոնակատարություններին, այսինքն պարետը ունի լիազորություն սահմանել որոշակի տարածքներում նման միջոցառումների արգելք։ Եվ այստեղ կարծում եմ զգայուն հարցը վերաբերվում է թաղումներին։ Մենք ասում ենք հետևյալը, որ դրա հետ կապված ոչ թե սահմանափակումներ ենք դնում ի սկզբանե, այլ մենք ասում ենք, որ կարող են լինել տարածքներ, որտեղ համաճարակային իրավիճակի կից բխող մենք խնդրենք մեր հայրենակիցներին, որ ասենք հուղարկավորությունները մասնակցությունը սահմանափակվի, որպեսզի 20 մարդուց ավելի չմասնակցի։ Մենք այսօրվա նիստից հետո անմիջապես արդեն ավելի կոնկրետ միջոցառումները կձեռնարկվեն, արդենից ձեռնարկվել են, որից հետո սահմանադրության համաձայն կառավարությունը ուղերձով կդիմի ժողովրդին, որտեղ կներկայացնի ինչպես նոր տեղեկատվություն, այնպես էլ այն միջոցառումները, որ մենք պատրաստվում ենք իրականացնել։